Այս խոհանոցային պարագաները, ափսեի, գդալ, տախտակ կարող են օգտագործել յուրաքանչյուր տեղ, օրինակ տանը, որպես տանտիրու լավ տրամադրությունը ապահովելու ինչ-որ առարկա, միջոց։ Մանկության աշխարհ ամենամյա մանկական ցուցահանդեսին Նորքի հայորդյաց տունն այս տարի առաջին անգամ է մասնակցում։ Ցուցահանդեսին մասնակցությունը թե ներկայանալու եւ թե համեմատվելու հնարավորություն է, ասում են մանկավարժները։ Իսկապես հիմնավորված գոհունակություն է, որ արտահայտում եմ ես մեր մասնագետներից, որակական, ճաշակային, ժամանակին արդիական լինելու, նաև խնդիրը լուծելու մեջ անշուշտ կան լավ աշխատանքներ, այստեղ օրինակ խեցեգործություն կա, արտ կերամիկ, ումից կարելի է բավականին շատ բան սովորել։ Դեկորատիվ կիրառական արվեստի 6 դասարան է գործում Նորքի հայորդյաց տանը՝ բատիկ, մաքրամե, գոբելեն, խեցեգործություն, գորգագործություն եւ փայտի փորագրություն, որոնցում շուրջ 150 երեխա է սովորում։ Այսպիսի դասարաններ են գործում բոլոր 8 հայորդյաց տներում եւս։ Հայորդյաց տներում դեկորատիվ կիրառական արվեստը բավականաչափ զարգացած է։ Իրապես ինքը հետաքրքիր ոլորտ է, եւ եթե ծնողները ավելի գիտակցաբար մոտենան այս ամեն ինչին, որտեղ ինքը մնայուն արվեստ է, ինքը մնայուն մշակույթ է եւ ինքը ներկայանալի արվեստ է։ Եթե ծնողները լուրջ մոտենան, անշուշտ մեզ մոտ պետք է թիվը կրկնապատկվի, եռապատկվի։ Երիտասարդ ծնողները դիմում են, որ նկատել են երեխայի մեջ փոքրիկ տաղանդ, ուզում են շեշտը դնեն դրա վրա, ուզում են երեխան ավելի զարգանա, ուզում են աչքը շատ զարգացած լինի, ճաշակով լինի, ուզում են արվեստը ճանաչեն երեխաները, այդ պատճառով են հիմնականում դիմում։ Սննդափոխությամբ նաև պայմանավորված, այն թյուր կարծիքը, որ արվեստագետների կյանքը այնքան էլ լավը չի, ամբողջովին փոփոխվել է։ Ամբողջ ուսումնական տարվա ընթացքում հայորդյաց տան սաները պարբերաբար մասնակցում են թեմատիկ ցուցահանդեսների։ Դրանք բարձրացնում են նրանց ինքնագնահատականը, փորձի փոխանակման եւ նոր մտահղացումների հնարավորություն տալիս։ Ես շատ եմ մասնակցում ցուցահանդեսներին, դա ինձ վստահություն է տալիս, որ ես կարող եմ շարժվել ապագայում իմ ուզած բանով, իմ ուզած մասնագիտությամբ։ Ես հիմա առանց ինչ-որ դժվարության, առանց ինչ-որ պարապելու քննությունների կարող եմ ընդունվել յուրաքանչյուր իմ արվեստի հետ կապ ունեցող բուհ։ Տարբեր բնագավառներում ձեռք բերած իրենց հաջողություններով են հայորդյաց տան սաները շնորհակալություն հայտնում Մայրաթորին, Հայկական բարեգործական ընդհանուր միությանը եւ անհատ բարերարներին, որոնք 30 տարուց ավելի հովանավորում են կրթօջախի գործունեությունը։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։